իմ ունեցած տեղերություններով քետներին գերել են, զոհեր ունեն, և երևի մտածելու շատ բան կունենան, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ձեռքերս ծալած նստենք, քնենք, առավել ևս, որ այս որոշ վերլուծաբանների աշնանը կարող է էլ ավելի լայնածավալ ցածրանքների դիմել նույն ալիևը։ Ջարբաժան ամերիկյան լաբորատորիաների գոյության հարցն է։ Եթե մենք ուշադիր հետևենք, ընդդիմությունը շատ զգուշավոր է և չտեսնելու է տալիս տարիներ շարունակ այդ լաբորատորիաների հագահայ գործնեության Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ կա ունի, փողոցից ուզած մեկը գար իշխանություն վերցներ։ Բայց ո՞ւմ մնաց pedagogանամետությունը, pedagogան գործիչը, pedagogության համար զոհվելը, կյանքը պատրաստել դնել, ո՞ւմ մնաց, բայց դրանք մենակ ճարերի մագարտակով են լինել։ Ես այսպես ասեմ, ես ոչ միայն երրորդ Նիկոլ չգալուց եմ վախենում, ես վախենում եմ, որ Նիկոլից բեժ-բեթարը գա, որ հետո մի անգամ Նիկոլին իր այն տան։ Ու մենակ Նիկոլով չի։ Իսկապես մենակ Նիկոլով չի։ Բոլոր այն գործիչները, ովքեր որ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ որևէ մի ժամանակահատվածում առնչվել են, իրենք բոլորը խնդիր են։ Այս քաղաքական համակարգը ինքն իրանով խնդիր է։